Quercus tuum. Միրոպե, ներողություն, խնդրում եմ պահել, որ ես կարողանամ հայտարեմ, մի վարկյան։ Կոմ 77 և ներողություն, դեմը մի ձայն չեմ հանում, որովհետև այստեղ ունեմ դեմ Իվետ Ատոնոյան, նորից մնում է 17, դեմ 17 որոշում է ընդունվել է։ Մեծարգով պարոն Սարգսյան, Մեծարգով պարոն Վարչապետ, շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության նոր կառավարության, նոր համակարգի Վարչապետ ընտրվելու կապակցությամբ։ Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետական կուսակցության և Հայ հեղափոխական դաշնակցության իմ գործընկերներին։ Վարչապետի պաշտոնում իմ թեկնածությունն առաջադրելու և ազգային ժողովում պաշտպանելու համար։ Մենք որպես քաղաքական կոալիցիա լուրջ պատասխանատվություն ենք ստանձնել, գիտակցում ենք դրա մասշտաբները և համադրված հետևողական աշխատանքով պատրաստ ենք առաջ գնալ հայրենիքի զարգացման և մեր ժողովրդի համար ավելի որակյալ կյանքի պայմաններ ապահովելու ճանապարհով։ Շնորհակալ եմ Ծառունքյան դաշինքի բոլոր գործընկերներին, վստահեցնում եմ, որ ձեր պատվախնդիր գործնեությունը խորհրդարանում քաղաքական կոալիցիայի համար միշտ հսկիչ դեր է ունեցել։ Դուք կարողացել եք վերկանգնել, մենք ընդդիմադիր ենք և ամեն ինչ պետք է քննադատենք կամ միշտ դեմ քվեարկենք պարզունակ գործելաոճից։ Անհրաժեշտ պահերին ձեր դիտորոշման ինքում դրել եք ոչ թե կուսակցական, այլ պետական շահը։ Հենց սա գիտակցելով է, որ ձեր քննադատությունն ընկալվում է որպես անաչառ, և ստիպում քաղաքականություն իրականացնողներին առաջնային ուշադրություն դարձնել դրան։ Հավատացնում եմ, իշխանությունը մշտապես իր մեջքին զգում է ձեր աչալուրջ շնչառությունը, և դա իսկապես սթափեցնող է։ Շնորհակալ եմ ԵԼԿ դաշինքի գործընկերներին։ Ակտիվ պարլամենտարիզմը կարող է կայանալ միայն աշխատանքով, մտքերի ու մոտերի բախմամբ, համատեղ բարդույթների ձերծ աշխատանքով և մշտապես սովորելով։ Շնորհակալ եմ ձեր դերակատարության համար։ Սահմանադրության պահանջով մենք այսուհետ անմիջական շփումների շատ ու շատ առիթներ ենք ունենալու։ Հուսով եմ, որոք արագ հաղթահարվելու են առկա շատ թյուրում բռնումներ ու կաղապարված պատկերացումներ, որոնք կան և անկախ մեր քաղաքական տարաձայնություններից մենք լավ բարեկամներ ենք դառնալու։ Եթե կընդունեք, երեք խորհուրդ ձեզ։ Առաջին, իրոք խնդրում եմ ձեր բազատվել Հայաստանի ընդդիմությանը հատուկ չլսելու բարդույթից, պետք է ունակություն ունենալ լսել։ Եվ այդ բարդույթը դրսևորվեց այս դահլիճում, երբ որ ընդամենը Արտակ Զրինալյանը հարց ուղղեց պատասխան ստանալու ակնկալիքներով։ Ձեր հարցադրումները
որ աս ամբյունից ընչեցին ելույթի տեսքով, չէին ակնկալում պատասխաններ, և սա վատ է, դա ձեզ համար նաև օգտակար կլնի, իրոք տեղյակ կլնի իրավիճակին, դուք ինձ եք մեղադրում մի աշխարհ ստեղծելու և այդ աշխարհում հրճվելու, չգիտեմ, բարդույթով, բայց այդ բարդույթ աշկիս ոնց որ թե ձեզ ավելի է բնորոշ, դուք եք ձեզ համար աշխարհ ստեղծում, դուք եք չունենալով այդ իրավունքը խոսում ժողովրդի անունից, չհասկանալով հանդերձ, որ պրծավ, վերջ, սահմանադրական բարեփոխումներից հետո որևէ անհատ իրավունք չունի ժողովրդի անունից խոսելու, ժողովրդի անունից կարող է խոսել միայն քաղաքական մեծամասնությունը, և երբ որ սովորենք հարգել առաջին հերթին սահմանադրությունը, այն ժամանակ մեր գործերը նորմալ են գնալու։ Երկրորդ, իմ շատ երիտասարդ գործընկերոջը, որ տեսնում եմ քաղաքական մեծ ամբիցիաներ ունի, խորհուրդ են տալիս ղեկավարվել պարլամենտարիզմի կանոններով։ Հասկանում եք, սա դատարան չի, որտեղ դատաուճիղներ են ընթերցում և մեղադրվում։ Մեղադրում է միայն դատարանում։ Այստեղ դուք կարող եք պատասխանատվության կանչել, քաղաքական պատասխանատվություն, այո, ես ընդունում եմ քաղաքական պատասխանատվությունը, և լավի համար, և վատի համար։ Եթե ձեզ թվում է, թե մենք 92-90-ական թվականներից էլ ետ են գնացել, ապա ինչ կարող եմ ասել, այդպես էլ մտածեք, եթե իմ խորհուրդը չեք ընդունելու, բայց միևնույն ժամանակ նորից եմ ասում, գիտակցեք, որ սա խորհրդարան է, և խորհրդարանում օրենքներ են ընդունում, որոշումներ են կայացում, բայց ոչ երբեք դատավճիռներ։ Երրորդ խորհուրդը հետևյալն է, դուք ձեր բոլոր ջանքերը գործադրեք, ձեր գործընկերոջը փողոցից բերեք խորհրդարան։ Դա կլինի ձեր մեծագույն վաստակը, երբեք որևէ ժամանակ անձամբ ես մեր քաղաքական ուժը արյան ծարավ չի ունեցել, մենք արյուն շատ ենք տեսել, շատ, բայց նույնիսկ թշնամու արյան ծարավ ես երբեք չեմ ունեցել։ Եթե դուք պետական հիմնարկների գրավումը համարում եք խաղաղ ցույցեր, եթե դուք համարում եք, որ հիմացուցարները պետք է գան և ազգային ժողովի շենքում ձեր աշխատասենյակների մեջ նստելով ձեր փոխարեն օրենքներ գրեն, դա ձեր մոտեցումներն են, դա ձեր պատկերացումներն են, եթե ոչ, դուք հակառակ կողմում պետք է լինեք, դուք պետք է լինեք օրենքի կողմում, չի կարող ժողովուրդը լինել օրինազանց, եթե ժողովուրդը լինել օրինազանց, ապա փողոցներում միլիոնավոր մարդիկ պետք է լինեին, դուք բոլորիս լավ գիտեք, թե քանի մարդ է մասնակցում այս ցույցերի, բայց ինչպես ասեցի, սա ընդամենը խորհուրդ է, ոչ պարտադրանք, ոչ դատավճիռ և ոչ էլ մեղադրանք։ Շնորհակալ եմ ազգային ժողովի ղեկավարությանը և աշխատակազմին, կարևորագույն այս քաղաքական գործընթացը պատշաճ մակարդակով կազմակերպելու համար։ Պարոն Բաբլոյան, շնորհակալ եմ։ Կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ մենք ավելի հանգամանելիս կխոսենք մեր երկրի զարգացման և մեր խնդիրների լուծման առնչվող պատկերացումների մասին։ Այժմ սկսվում է կառավարություն ձևավորելու փուլը, որը երկար չի տևի։ Ծրագրի քննարկման ժամանակ մենք արդեն կարողանանք արձանագրել, որ սահմանադրությամբ նախատեսված անցումը դեպի խորհրդարանական կառավարման համակարգ, գոնե թե ինստիտուտների ձևավորման առումով, մենք պատշաճ հաղթահարել ենք։ Եկել է այդ ինստիտուտներին միս ու արյուն բովանդակություն տալու ժամանակը,
ինչը վստահ եմ միասին կանենք։ Իսկ մինչ այդ հաջողություն եւ լավ տրամադրություն եմ մաղթում բոլորիդ եւ ցանկանում եմ, որպեսզի բոլորս միասին կարողանանք հաղթահարել բարդութավորված մարդկանց գործելաոճը եւ վերադառնանք կառուցողական դաշտ։ Այս սա է պահանջում Հայաստանի Հանրապետության շահը, սա է պահանջում մեր ժողովրդի ապագան։ Շնորհակալ եմ բոլորիդ, մեկ անգամ եւս շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։